Please, order in the hall. Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի ելույթից առաջ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի դահլիճը գրեթե ամբողջությամբ դատարկվել է։ Տասնյակ երկրների ներկայացուցիչներ 9 շան բողոքի զանգվածաբար լքել են նիստը։ Չնայած դրան Նեթանյահուն հանդես է եկել կոշտ եւ թատերականացված ելույթով, հերքելով ցեղասպանության մեղադրանքները եւ ուղիղ ուղերձներ հղել Համասին։ Ելույթի ընթացքում Նեթանյահուն ցուցադրել է անեծք գրությամբ քարտեզ, որի վրա նշված էին Իսրայելի այն թշնամիները, որոնց նրա խոսքով հաջողվել է ոչնչացնել վերջին 1 տարում։ Նա նաև ընթերցել է Համասի դեռևս գերության մեջ պահվող իսրայելցի պատանների անունները։ Իսրայելի վարչապետը հայտարարել է, որ իր ելույթը հենց այդ պահին հզոր բարձրախոսներով հեռարձակվում է Գազայի հատվածում, իսկ իսրայելական հետախուզությունը կոտրել է տեղի հեռախոսները ուղերձը փոխանցելու համար։ Նա դիմել է իսրայելցի պատաններին խոստանալով կանգ չառնել մինչև նրանց ազատությունը։ Միևնույն ժամանակ նա պահանջել է Համասից վայր դնել զենքը եւ կատարել Իսրայելի պահանջները։ Նեթանյահուն կտրականապես հերքել է ցեղասպանության մեղադրանքները։ Նա պնդել է, որ Իսրայելը թռուցիկներով նախազգուշացնում է խաղաղ բնակիչներին հարվածներ հասցնելուց առաջ։ Գազայում համատարած ծովի վտանգի մասին տեղեկությունները անվանել է արհեստական եւ մեղադրել Համասին մարդասիրական օգնության միջև 80%-ը գողանալու համար։ Նեթանյահուն Իսրայելի պայքարը ներկայացրել է որպես գլոբալ առաքելություն ընդդեմ իսլամիստների, որոնք գլուխ են բարձրացնում ամբողջ աշխարհում։ Մենք պաշտպանում ենք ամբողջ աշխարհը, մենք պաշտպանում ենք Եվրոպան եւ Ամերիկան դարպասների մոտ կանգնած բարբարոսներից, ասել է նա եւ պնդել, որ համաշխարհային առաջնորդները, որոնք հրապարակավ դատապարտում են Իսրայելին, մասնավոր զրույցներում շնորհակալություն են հայտնում ահաբեկիչների դեմ պայքարի համար։